Ես Հայաստանի մարզերը իհարկե շատ եմ սիրում, բայց ընդգծված սեր ունեմ Լոռու նկատմամբ։ Ընդգծված շատ եմ սիրում։ Ինձ թվում է դուք դա նկատել եք, բայց պատճառը չգիտեք։ Պատճառները շատ պարզ են։ Ընդամենը երկու պատճառ։ Ես Լոռու մարզում շատ ընկերներ ունեմ և իրանցով այս մարզը շատ եմ սիրում։ Եվ առաջարկում եմ իմ և ձեր ընկերներին ծափահարենք։ Լոռին Հայաստանի միակ մարզն է, որտեղ ես մոտ մեկ ամիս ապրել եմ։ Եվ այդ ժամանակահատվածը իմ կյանքում անջնջելի խորը հետք է թողել։ Երևի հասկացաք, որ ջրհեղեղի ժամանակահատվածի մասին է խոսքը։ Եվ անասելի սիրով ես կապվել եմ այս տարածաշրջանին ու այս ուժեղ կամքի տեր, բարի, համեստ ու լավ մարդկանց։ Մեզ բազմաթիվ քննադատություններ են ուղղվում, մի մասը տեղին, մի մասը անտեղին։ Դրանցից մեկը շատ հետաքրքիր է։ Ասում են 3 միլիոն դոլար են ծախսել, 60 երեխայի համար դպրոց են կառուցել։ Համարում են անտեղի ծախս կամ ոչ նպատակային ծախս։ Նախ այդ դպրոցում 60 երեխա է մնացել, որովհետև դուք երկար ժամանակ բարվոք դպրոց չեք պահել։ Երկրորդը, 60 երեխան էլ ա երեխա և արժանի է նորմալ պայմաններում սովորելու։ Երրորդը, երբ որ լավ դպրոց ես կառուցում, անպայման շանս է լինում, որ 60 երեխան կավելանա։ Այդ բնակավարից գնացած մարդիկ կվերադառնան և երեխաները կշատանան։ Մի ուրիշ հետաքրքիր բան կա, որ եզակի մի բառ կա, որ մեր ընդդիմադիրները այս ընթացքում առանց սխալի արտասանում են։ Հետաքրքիր ա, չէ՞, որ բառն ա, որ առանց սխալ են արտասանում։ Ե, Ր, Ա, Շ, Խ, Ա, Վ, Օ, Ր։ Երաշխավոր։ Էս բառը առանց սխալի ամեն օր արտասանում են։ Իրական երաշխավորը դուք եք։ Հայաստանի իրական երաշխավորը դուք եք և ընտրություններում դա ցույց կտաք։ Բազմաթիվ դժվարություններով անցնելով պատերազմ, հետպատերազմյան դժվարություններ և փուլեր, մենք գտել ենք խաղաղության բանալին։ Մենք գտել ենք խաղաղության հասնելու բանաձևը։ Եվ դրա համար է մեր ամենամեծ խնդրանքը ձեզ, որ այդ բանալին պահենք, այդ բանաձևը գործածենք և տեր լինենք խաղաղությանը։ Լոռու մարզում մի շատ հետաքրքիր բառակապակցություն կա։ Դբա լավը։ Եթե համեմատենք 2018 կամ 21 թվականից առաջ և հետո Լոռին, ապա պետք է նշել, որ Լոռին երբեք այսքան դբա լավը չէր գնացել։ Լոռին ամենաշատը դբա լավը գնացել ա մեր կառավարման օրոք։ Այն էլ այս դժվար ժամանակահատվածում։ Դուք պատկերացրեք խաղաղ ժամանակահատվածում ինչքան դբա լավը կգնա Լոռին։ Դե ուրեմն, դբա ընտրություններ, դբա հաղթանակ, դբա լավը։ Շնորհակալություն։